Պարոն Քոչարյանը Սուրեն Պապիկյանն աշխատանքային այցով պաշտպանության նախարարը գտնվում է Հնդկաստանում։ Ինչ նպատակով է նախարարն այնտեղ, իր հրապարակումներից է տեսնում ենք, որ զենքերի շուրջ բանակցություններ կան, ինչ մանրամասներ կարող եք փոխանցել, Դելիի հետ ինչ համագործակցություն է սպասվում։ Դելիի հետ արդեն մի դեր համագործակցություն, դեռ Վազգեն Սարգսյանի ժամանակ, Չինաստանի հետ, Դելիի հետ, Ռուսաստանի հետ, և հիմա այս համագործակցությունը արժեքավոր է այն առումով, որ Հնդկաստանը նաև ունի նոր ձեռքբերումներ սպառազինության առումով, և բնականաբար մեր հետաքրքրությունների շրջանակում Հնդկաստանի հետ համագործակցությունները ռազմական և ռազմաքաղաքական բավականին շոշափել է հիմա։ Եվ հիմա դուք ինչ որ տեսնում եք, նաև պաշտպանության նախարարը զենքերի կողքը, ֆոտոները և այլն, դա խոսում է այն մասին, որ բանակաշինության հարցում կարևոր դերակատարումը այնուամենայնիվ վերապահված է սպառազինությանը և անձնակազմի կրթվածությանը։ Մի քանի օր առաջ, հա, ավելի վաղ տեղեկություն տարածվեց հնդկական մամուլի կողմից, որ Հայաստանը զենքեր է վերել, բայց մենք պաշտոնական տեղեկություն չունեցանք Երևանի կողմից։ Դուք ինչ կարող եք ասել այս սրա վերաբերյալ։ Ոչ մի բան։ Իրական էր այդ տեղեկությունը։ Իրական այն, որ պաշտպանության նախարարը մտնում է Հնդկաստանում։ Մնացածը ուղղված է մեր բանակի բանակաշինության արագ տեմպերով ուժերի վերականգնման և անձնակազմի պատրաստման հետ։ Այնպես որ բոլոր ծրագրերը միաժամանակ հիմա ստանում են արագացում, որի մեջ շատ կարևոր է, թե մեր սպառազինության, նոր սպառազինության խնդիրները ինչպիսի արագությամբ և ինչպիսի որակով մենք կլուծենք։ Որ երկրների հետ նման համագործակցություն ունենք, պարոն Քոչարյան։ Կարծում եմ, այդ հարցի պատասխանը հիմա պետք չի հնչեցնել, աշխատում ենք բոլոր ուղղություններով, հնարավոր և անհնարին։ Անհնարինը անհնարինի մեջ ենք աշխատում, հնարավորը հնարավորի մեջ։ Եվ հնարավորի դաշտն էլ ակնհայտ, և անհնարինի դաշտն էլ ակնհայտ, և այդ բոլոր ուղություններով պետական բոլոր ինստիտուտները աշխատում են ընդհուպ պաշտպանության նաև հանձնաժողովի որոշ անդամներ։ Իդեպ պարոն Քոչարյան, մի քանի 100 միլիոնանոց զենքի գնումների մասին, ի վերջո դրանք մատակարարվեցին, թե չէ Ռուսաստանը տվեց այն զենքերը, որոնց համար մենք վճարել ենք, իսկ վարչապետն ասում է, որ մատակարարում չկա։ Վարչապետը Ռուսաստանանում չի տվել, հնչեցրել է, որ մենք ունենք փոխանցած գումարներ սպառազինության համար, չի հնչեցրել որ երկրների հետ, և դա շատ ճիշտ է, որ չի հնչեցում, որպեսզի հակառակորդը չխոչընդոտի նրա մատակարարման այդ պրոցեսին։ Ես դրա մասին չեմ կարող որևէ բան ասել, նախ չունեմ այդ ինֆորմացիան, ես գիտեմ, որ հիմա մենք ինժեներական աշխատանքներ ենք մեծ արագությամբ իրականացնում, սահմանային էս մեր բոլոր հատվածներում, և բնականաբար շատ արագ կենտրոնացած ենք որակյալ սպառազինություն ձեռք բերելու և մեր բանակը կրթելու տվյալ սպառազինության հնարավորությունների սահմանում։ Պարոն Քոչարյան, տեսեք, խոսում ենք բանակաշինության մասին, սպառազինության ձեռքբերման մասին, դեռ հետ պատերազմական, հա, ժամանակներից սկսած Նիկոլ Փաշինյանի ճանապարհային քարտեզից վերափոխումների մասին էր խոսվում, նաև դա արտացոլված էր կառավարության ծրագրում, նախընտրական քարոզարշավի ժամանակ, ի վերջո մենք ինչ արեցինք այս երկու տարվա ընթացքում։ 31-ին, երբ որ 23 թվականի բյուջեի նախագիծը քննարկենք, դուք որպես լրագրող կմասնակցեք և ամբողջ ծավալով կտեսնեք, թե բյուջեում ինչ է նախատեսված։ Գաղտնի մասում իհարկե չեք կարող մասնակցել, իսկ բաց մասում, որը էլի բավականին մեծ ինֆորմացիա է դրված բյուջեի մեջ, բանակաշինության առումով, ինչն է առաջնահերթությունների մեջ, դուք տեղեկացված կլինեք։ Այնպես որ այստեղ խնդիրները արձանագրենք հետևյալ կերպ. Պատերազմից հետո մենք ունեցել ենք կորուստներ, հետ պատերազման շրջանում մենք դասեր քաղելու ծրագիրը պետք է իրականացնենք, իսկ եթե նայեք, թե ինչ օրենքների փաթեթ է ներկայացրել պաշտպանության նախարարությունը և ինչ փաթեթներ է շարունակաբար ներկայացնելու, կտեսնեք բանակաշինության ընթացքը ոնց է պատկերացնում պաշտպանական գերատեսչությունը, կառավարությունը և կառավարության ծրագրում արտացոլված պրոֆեսիոնալ բանակի գաղափարը, այնուամենայնիվ ինչ տեմպերով մենք կարող ենք հասնել այդ նպատակին։ Այնպես որ ընթացքի մեջ է, նաև այսօրվա ԵՌՄՍ-ի հավաքները, նաև ԵՌՄՍ-ի հավաքներից հրաժարվել է 25-օրյա համընդհանուր հավաքների գաղափարը իրականություն դարձնելը, դրանք բոլորը միտված են, որպեսզի մեր ժողովուրդը յուրաքանչյուր հայ քաղաքացի զինապարտ, նաև կամավոր իր ցանկությամբ կամ
օրենքի ուժով մասնակից լինի այն պաշտպանական խնդիրներին, որը որ անհրաժեշտ է մեր երկրի անվտանգությունը ապահովելու համար։ Այսօրվա Հայաստանի մեր պետության դարպասները սկսում են Հայաստանի սահմաններով եւ երկրաբլուրով։ Դա ակնհայտ է եւ սահմանի տեղը յուրաքանչյուր քաղաքացի պետք է իմանա։ Ավելին, պետք է հասնենք նրան, որ յուրաքանչյուր քաղաքացի իր սահմանային հատվածի տեղը եւ իր հրամանատարի տեղը պետք է իմանա։ Դա շատ լուրջ աշխատանք է, այդպեսի։ Բայց այդ սահմանների այդ դարպասները անմխիտար վիճակում են գտնվում, որովհետեւ երբ որ կներեք, մենք այցելում ենք։ Դուք չեք այցելում։ Լավ, ես հասկացա հարցը։ Պարոն Կիրակոսյան, ես հարցը ինձ որ տալիս եք, միանգամից հասկանում եմ։ Սահմանների անմխիտար վիճակը պետք է դառնա մխիթարված, մխիթարե մարդից է կախված, մարդուց եւ մարդու մասնակցությունից, եւ հիմա այդ խնդիրն է լուծում պաշտպանական գերատեսչությունը, եւ նաեւ մեր հազարժողովը շատ ակտիվ մասնակցություն ունի այդ պրոցեսներին, ոչ որտեղ 20 տարին էլ բավարար չեղա, որտեղ տեսանք ինչի վերածվեց 94 թվականի հրադադարի հաստատված ռեժիմը տարիներ շարունակ, եւ շատ լավ տեսանք բանակի ինչպես մտցվեց կոռուպցիայի մեջ, եւ երեք էլ դուք հարցազրույց եք վերցրել լուսավոր կետից Սերան Ուղանյանից, որը թերը հավատորեն էր մոտենում 44 օրյա պատերազմի քննիչ անձնաժողովի աշխատանքներին։ Մեկը հարցար, պարոն Ուղանյան, ինչի՞ է թերը հավատ։ Որովհետեւ նիստեր չեն արվում։ Շատ լավ, պարոն Ուղանյան, ինչի՞ չեք մասնակցում նիստերին։ Ինչի՞ փախակ։ Պարոն Ուղանյան, ձեր 7 տարվա կառավարման ընթացքում ինչպես հարստացաք։ Ում հաշվին։ Դուք պետք է դա բացահայտեք։ Մենք բացահայտում ենք եւ 4 տարի։ Դուք շատ լավ գիտեք, որ տվյալ գործերի, հա, քրեական գործերը արդեն կոռուպցիոն դատարանը վերցրել է, դատախազությունը, դա քրեական գործ է հարուցել, շատ լավ գիտեք դա։ Ինչ է կա հարցերը տալիս։ Ես ձեզ հարց եմ տալիս։ Սերան Ուհանյանից, երբ որ դուք երեք հարցազրույց եք վերցնում, պետք հարց պիտեք, պարոն Ուհանյան, դուք լինելով նաեւ Հայաստան խմբակցության ղեկավար։ Չնայած Հայաստան խմբակցության ղեկավարը ըստ էության Ռոբերտ Քոչարյանն է։ Կամ հարցնեք Ռոբերտ Քոչյանը ձեզ ինչու թույլ չի տվել, որպեսզի մասնակցեք 44 օրյա պատերազմի քնիչ հանձնաժողովի աշխատանքին։ Գիտեք պատասխանը որն էր։ Ակնհայտ։ Ճիշտ պատասխանը, որը պետք է լիներ, նախ իրենք պետք է մասնակցեին, որպեսզի մեզ չթողեին, ասում եմ ես ինչ ասում, իրենք կաշկանդված են։ Այո։ Որպեսզի մենք կաշկանդված չլինենք, ես այնքան էի ուզում, որպեսզի Սերան Ուհանյանի կերպարը ես ամենուր տեսնեի քնիչ հանձնաժողովի փակ դռների հետևում, չի եղել դա։ Իրենց Ռոբերտ Քոչյանը թույլ չի տվել, գիտեք ինչի, որտեվ 94-ի հրադադարից հետո բանակը այդպես այդ խղճուկ վիճակի հասցրել են իրենց կառավարման տարիներին։ Հիմա այդ խղճուկ վիճակից արագ դուրս գալու համար մեզ համախմբում է պետք եւ համերաշխություն։ Իրանք այդ բանը չեն հասկանա երբեք, որտեվ դա գալիս ուղիղ առնչվում է այդ կոռուպցիոն պատերին։ Ես միշտ ասել եմ, ամեն մի կոռումպացված բնակարանի, կոռումպացված պաշտոնյայի կառուցած բնակարանի քարերի մեջ մի զինվորի ճակատագիր է։ Եվ դա վերաբերվում է նաև Սերան Ուղանյանին եւ մյուսներին։ Դուք մեկնաբանություն եք վերցրել ռազմական փորձագետից, որը ես ոնց նայում եմ, ինքը մութ ուժերի իր Facebook-յան էջում, ես խնդրեցի մի հատ հասկանում, այս մարդը որպես ռազմական փորձագետ իր ծառայություններից ով է օգտվում։ Հիմա ես պետք է խոսեմ նաև քնիչ անձնաժողովի աշխատանքների ցավալի մասին։ Պատկերացրեք։ Բոլոր զորքերի վերլուծությունները ռազմաութային, հակաութային, ռազմաէլեկտրոնային պայքարի, անօթաչու թռչող սարքերի, ցամաքային զորքերի եւ բոլոր զորքերի վերլուծությունները։ Գլխավոր շտաբի վերլուծությունը, որ իրականացրել է Ունի Գասպարյանի ժամանակ, Արտակ Դավթյանի գլխավոր շտաբի պետ եղած մի փոքր հատվածում եւ ներկայիս գլխավոր շտաբի պետի Ասարյանի որպես օպերատիվ վարչության պետի ժամանակ այդ բոլորը ուսումնասիրել, գտնել դրանց միջի տարբերությունները։ Այնուհետև այդ բոլոր տարբերությունները նայել գնալ հետ, գալ եւ հասկանալ որտեղ է շանգլուխը թաղած, դա շատ լուրջ աշխատանք է։ 44 օրյա քնիչ անձնաժողովը աշխատում է, աշխատում առանց ընդդիմության, ընդդիմությունը Ռոբերտ Քոչյանը եւ նիստերը պարոն Քոչարյանը։ Ուրեմն դուք գրել եք, որ ես կայքում չեմ տեսնում նիստերը, ու չեք տեսնելու նիստերը։ Նիստերի մասին տեղեկատվությունը ստանում են քնիչ անձնաժողովի մասնակից անդամները։ Մի փակագիծ բացեմ, դրված էր ամսի 20-ին, ամսի 20-ից տեղափոխեցի մի քիչ ուշ, որովհետև գիտեք կոնգրեսականները եկան, խիտը գրաֆիկ էր, դրանից առաջ ես սահմանում էի, դրանից հետո նորից պետք է գնամ սահման եւ այլն, այդ չի հարցը։ Քնիչ անձնաժողովի նիստերի ամբողջ նախապատրաստական փուլը իրականացվում է մեր փորձագետների կողմից, ես չեմ ասում, որ փորձագետներից մեկը երբոր վերս մտա, դուք տեսաք, փորձագետը մեր առաջնագծում ինչպիսի ծավալի աշխատանքի արդյունքում, ինչպիսի նաև վիճակում էր գտնվում։ Ես ասեմ, որ մեր փորձագետները ոչ միայն մերժում են, չեն գալիս հանձնաժողով։ Ով Վարդան Ոսկանյանը օրինակ մերժեց, Լիպարիտյանը դրական պատասխան։ Լիպարիտյանը դրական պատասխան տվեց, Վարդան Ոսկանյանը գլուխը պատողը տվեց։ Ինքը գալույը
Չգալը, այսպես, չգիտեմ, որտեղից ոսկու շուկաներից հայտարություններ անելը, դա ոչ մի պատիվ չի բերում 10 տարի մեր երկրի արտաքին գերազանցությունը ղեկավարած մարդու համար։ Ասեմ մի գաղտնիք էլ բացեմ, որ շուտով մի շարք պատգամավորների նախաձեռնությամբ կանոնակարգ օրենքում առաջարկվելու է փոփոխություն, որպեսզի նրանց հրավերը չմերժվի։ Այդ առաջարկը կդրվի մեր ազգային ժողովի էջում, դուք տեսնեք ինչպիսի իրավական առաջարկ եւ լուծումներ են առաջարկում։ Այո, ես կողմնակից եմ, որ չգալ դեպքում ստանան քրեական պատասխանատվություն, առավել եւս, որ այդպիսի փորձ ունեն համարյա բոլոր զարգացած երկրները, սկսած Միացյալ Նահանգների կոնգրեսից։ Կոնգրեսականները դերեկ են չհանդիպել։ Պարոն Քոչարյան, ԵՄ-ի դիտորդների մասին նրանք արդեն հայտնի է, որ հոկտեմբեր ամսվա ընթացքում արդեն լինելու են Հայաստանում, բայց հստակեցված է ժամանակահատվածը, տեղակայման վայրը, ինչ կարող եք ասել։ Կարող եմ ասել, որ ԵՄ-ի դիտորդները գալու են եւ արդեն գուցե ոնց որ թե եկել են եւ այդ հարցերը քննարկումները տեղակայման վայրի դիտարկման հնարավորությունները, տեխնիկական միջոցներով, թե մարդկային ներուժի սահմաններում եւ հակառակորդը իրեն ինչպես կպահի, որտեղ նախկինում միշտ Ադրբեջանը դեմ եղել դիտորդների ներկայությանը։ Որտեղ պետք է տեղակայվեն։ Ես կարծում եմ Հայաստան-Ադրբեջան սահմանային այն հատվածներում, որտեղ ադրբեջանական զինված ուժերը մինչև սեպտեմբերի 13-ը ներառյալ 13-ից հետո մի քանի օր ներխուժել է Հայաստան ինքնիշխան տարածք եւ պետքա լքի այդ տարածքը, իսկ դիտորդների եզրակացությունը շատ կարեւոր է միջազգային հարցակներում հստակություն մտցնելու համար։ Դիտորդները շատ կարեւոր են, դիտորդական խնդիրները միշտ բարձրացված են եղել, որպեսզի մասնակցություն ունենան, ասեմ ձեզ 44-օրյա պատերազմից առաջ էլ կար այդ հնարավորությունը երանախագահող երկրների կողմից, Ամերիկայի կարծեմ ներկայացիչը ուներ ցանկություն այդ առաջարկը անելու, բայց պատերազմը սկսվեց եւ այդ ծրագիրը մնաց հեռվում։ Այսինքն Արցախի, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանների որպեսզի խախտման ռեժիմը պահպանվի, մինչեւ բանակցությունների ավարտը, բայց 44-օրյա պատերազմը տեղ ունեցավ, այդ գաղափարը 10-40-օրյա պատերազմից հետո արդեն առկա էր, չասեմ ովքեր էին այդ մշակման մեջ ներգրաված, մեր դիվանագետները, նաև ՀԱԿ-ը առաքելության, նաև նախագահող երկրի կողմից այդպիսի նպատակներ կային, մեր լոբիստական կառույցները, հնարավոր էր։ Հիմա այնպես ստացվեց, որ Եվրոպական միջազգային կառույցների դիտորդական առաքելությունը կարող է իրականություն դառնալ, որը ողջունելի է։ Բայց նկատեցիք, որ նաև Լավրովը հայտարարեց, որ հապտնել է ուզում դրանից հետո։ Հիմա այստեղ խնդիրը ինչքանով է այս մղումները ազնի եւ ինչքանով կնպաստի սահմանային լարվածությունը թողնելու համար։ Որովհետեւ առաջին անգամ միջազգային հանրությունը այնուամենայնիվ սեպտեմբերի 13-ից գործողությունների հետո շատ ավելի խիստ գնահատական տվեց մեր ինքնիշխան տարածքի վրա ռազմական գործողություններ ծավալելուն եւ երեկ էլ կոնգրեսականների հետ հանդիպման ժամանակ նաեւ կոնգրեսականները նաեւ մամուլի ասոցիացիայի ժամանակ հաստատեցին, որ ադրբեջանական զինված ուժերը պետքա դուրս գան այդ տարածքից։ Դա չի նշանակում, որ իրենք դուրս կգան, բայց դուրս կգան այն ժամանակ, երբ միջազգային ճնշումները եւ մեր բանակի կարիքների բավարարումը եւ մեր ժողովրդի մասնակցությունը ծրագրերի համահունչ ներդաշնակ միասնաբար ուրեմն գան մի կետի։ Պարոն Քոչարյան, ԵՄ-ի դիտորդները հա ինչ լեգիտիմություն ունեն։ Իրանք ԵՄ-ի դիտորդներ են։ Ընդ որում դիտորդական առաքելությունը միայն մեր ցանկությամբ եւ իրենց ցանկությամբ պետքա չլինի։ Պետքա լինի նաեւ Ադրբեջանի ցանկությամբ։ Եվ կարծում եմ, եթե իրենք գալիս են, նշանակում է ունեն համազանություն նաեւ ադրբեջանական կողմի։ Հիասորություններով են գալիս։ Դիտորդական կարձանագրեն, զեկույց կկազմեն, նախ կֆիքսեն զորքերը, ով որտեղ է կանգնած, ով է խախտել։ Իհարկե Ադրբեջանը միշտ ասում է, որ խախտող առաջին անել է Հայաստանը, բայց չգիտես ինչի, եթե Հայաստանը ներկայացնում է, որ մի հատ օդ է կրակել, իրենք ամբողջ ծավալով, ամբողջ իրենց ներուժը վերել են առաջ եւ անմիջապես դիրքավորվել են, ինչպես Ջերմուկում, ինչպես մեր արևելյան ուղությամբ հատվածներում, ինչեւ հարավ, բայց խնդիրը հետեւյալն է։ Մենք այդ խնդիրը կանխենք, երբ որ կլուծենք մեր բանակի մեջ կուտակված խնդիրները տարիներ, տասնյակ տարիներ շարունակ։ Այդ խնդիրները արագ լուծելու համար մենք մոբիլիզացիոն ռեսուրսը պետքա բերենք այն վիճակին, որ բանակը, մեր զորակոչային տարիքի մեր զինծառայողները ունենան հստակ
հերթափոխ ընդ որում մասնագիտացված։ Հետո ինչ է լինելու բան Քոչարյան, երբ որ դիտորդները արձանագրեն խախտումները, նրանք ինչ լիազորություններ են ունենում։ Մենք միջազգային հարթակներում կհնչեցնեն խախտումների ծավալը եւ բովանդակությունը։ Չէ։ Չեն հնչեցնում առարկայական։ Հիմա առարկայական կհնչեցնեն ընդհուպ դիրք-հարդիրք։ 13-ից հետո Մակրոնը եւ մյուսները առարկայական։ Այո։ Դուք տեսաք նաեւ եղան նաեւ այլ տեսակետներ մեր մյուս թևից։ Հիմա այդ ամբողջ ացման մեջ մենք շատ կարևոր առաքելություն ունենք։ Մեր պետությունը ունի կարևոր առաքելություն, բայց այդ առաքելությունը որպեսզի իրականություն դառնա, ձեր ռազմական փորձագետները պետքա ճիշտ գնահատեն իրավիճակը, ոչ թե մեր ժողովրդի մեջ վախեր մտցնեն, ինչպես մտցնում է պարոն, ինչպես է Վրթանեսյանը։ Այլ պետքա ազնիվ լինեն եւ մեր ռազմական գերատեսչության եւ համապատասխան մարմինների հետ աշխատեն առաջին հերթին մեր պետության շահը սպասարկելով, մեր երկրի դեմ, եթե ես նայում եմ, ես մեր փորձագետները, որոնք շատերը նաև բանակում չեն ծառայել, ես նաև առաջարկում եմ, որպեսզի այդ ամբողջը ներդաշնակվի, առաջիկա իմ, մեր հանձնաժողովի անդամները բարբերաբար լինում են առաջնագծում, հենց հիմա կոչ եմ անում ձեր միջոցով, որ պարոն Վարդանյանը եւ մյուսները գան 5 օրով Եվ մնան մեր դիրքերում, մեր զինվորների հետ, որպեսզի ռեալ պատկերացնեն աշխատանքների ծավալը։ Ինչ իշխանականները գնան, որ օրինակ ծառայեն մյուսներին։ Ես իշխանություն գնում եմ եւ օրինակ եմ ծառայում։ Մեր զինված ուժերը որպես իշխանություն գնում եւ օրինակ են ծառայում։ Բա ամեն օր բանակի կենացն են խմում, կեցը մեր զինվորի, մեր ընդհանց սրբապատկերներ են գնում, ասում են, Աստված հանգարց մի բան չլինի։ Աստված այսօր մեր զինվորի մեջ է մտել։ Եվ նորից եմ ասում, մեր սահմանների, մեր երկրի դարպասները գտնում են Հայաստանի սահմաններում։ ԵՄ դիտորդներին էլի անդրադառնանք, իրենք Երևանում են։ Նորեկ ջան, ես հիմա չգիտեմ, Երևանում են։ Ես երբ որ Բարսանում էի Ջերմուկ, ես տեսա դիտորդներից առաջ այդ հարցերով զբաղվող մեքենաների 3-4 մեքենայի շարժություն։ Դեռ տեսա Կարմիր Խաչի ներկայությունը, բնականաբար Կարմիր Խաչը անելիք ունի դիակների եւ բանի այդ process-ների մեջ։ Բայց արդեն պաշտոնապես հայտարարվեց, որ դիտորդները ունեն առաքելություն եւ իրենք պետքա ձեռնամուխ լինեն այդ առաքելությունը իրականություն դարձնելուն։ Իսկ դա նշանակում է, որ ոչ միայն ունեն մեր կողմից հավանություն, ունեն նաև հակառակորդի կողմից հավանություն, բայց ես վստահ չեմ, որ վերջի պահին հակառակորդը մեկ էլ կարող է փոշմանել, ասի, վայ, վտանգներ կան, կարող է միացել օդ կրակեն, ոնց որ էս երկու օրվա ընթացքում կրակեն, ասեն, Հայաստանը խանգարում է, կրակեն բացում։ Իրականում այդ ես դիտարկում եմ, որ Ադրբեջանի զինված ուժերը կամ քաղաքական ղեկավարության համար այդքան էլ ցանկալի չի իրողությունները հաստատելու միտված, հա, գործողությունները դիտորդների կողմից արձանագրվի։ Ռուսաստանը խանդով է վերաբերվում ԵՄ դիտորդների այստեղ գտնվելուն, հաշվարժող Լավրովի հայտարարությունը։ Միայն ոչ միայն Լավրովը, Լավրովից առաջ Տիկին Զախարովան ոչ թե խանդով, այլ չգիտես ինչի թերահավատորեն էր վերաբերվում, ասում էր, որ մեզանից բացի ոչ մեկը ճիշտ չի կարող տարածաշրջանը խաղաղության խնդիրներ լուծի, բայց մենք գիտեք, որ հապկին դիմել ենք, հապկը միշտ մա դեռ կողնորոշվում է, ինչպես պետք է այս խնդիրը լուծի, բայց դուոնը դիտորդական մասով Լավրով ասեց նաև այն ժամանակ, երբ որ արդեն եվրոկառույցները իրենց համաձայնություն տվել են եւ ունեին բավականին լավ նախաձեռնություններ այդ համաձայնության մեջ, եւ պետք է այնպես անենք, որ մեկ մյուսին չխանգարի եւ չխանդի, որովհետեւ խանդը շատ վտանգավոր է։ Կողմ է, որ նաև հապկ դիտորդներ կան։ Նախ պետք է հապ դիտորդները եւ եվրամիության դիտորդները չխանգարեն իրար, իզա նշանակում է վերադառնալ այն ֆորմատին, բանակցային, որը եղել է Եվրոնախագողների, Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի եւ Ռուսաստանի։ Այսինքն այդ ձևաչափը մի կողմ էր դրված, հիմա Մակրոնը շատ ակտիվ դիրքորոշում ունի։ Միացյալ Նահանգները տեսնում ենք, որ գնալով ավելի ակտիվ ներգրավվածություն է ուզում տեսնի խաղաղության այս ձևաչափի մեջ։ Մնում է Ռուսաստանն էլ գա այդ դաշտում եւ Եվրոնախագողները այնուամենայնիվ այս խնդրի շուրջ շարունակեն իրենց առաքելությունը։ Պարոն Քոչարյան, տեսնում ենք, որ ՀԱՊԿ-ը չի կատարում իր պայմանագրային պարտավորությունները, եթե 44 օրյա ժամանակ համարում էր, որ Արցախը ՀԱՊԿ անվտանգային գոտում չի գտնվում, ապա նոյեմբերին, նախորդ տարի մայիսին եւ այս սեպտեմբերին ՀԱՊԿ-ի տարածքում է ռազմական գործողությունները տեղի ունենում, էլ ինչ պետք է ցույցը, էլ ինչը պետք է ցուցադրի ՀԱՊԿ-ի անգործությունը, որ Հայաստանը որոշի լքել այդ կառույցը։ Դե ՀԱՊԿ-ը միայն մեր տարածքում չի, որ անգործանա մատնված, այլ տարածներում էլ, վերջերս տեսակ Միջին Ասիայում էլի կոնֆլիկտ եղավ, եւ էլի ՀԱՊԿ-ը այդպես
շփոթված էր, բայց ՀԱՊԿ-ը շփոթված չէր Ղազախստանում, որտեղ ներքին խնդիրներ էին։ Հիմա մենք չենք ուզում, որ ՀԱՊԿ-ը շփոթված լինի, մենք ուզում ենք, որ ՀԱՊԿ-ը կայանա։ Հիմա մենք մեր մասով, որպես ՀԱՊԿ անդամ, ամեն ինչ անում ենք, որպեսզի ՀԱՊԿ-ը շփոթված չլինի։ Բայց հիմա խնդիրը նայեք, զգալու մասին։ Մենք դրա մասին երբեք չենք խոսել։ Մենք ՀԱՊԿ անդամ ենք եւ դիմել ենք ՀԱՊԿ-ին։ ՀԱՊԿ-ը չկա, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է մեր երկրի անվտանգությունը կապենք միայն ՀԱՊԿ-ի անդամ լինելու հետ։ Մենք էլ եմ ասում, բոլոր առումներով մենք պարտավոր ենք մեր երկրի պաշտպանությանը միտված բոլոր քայլերի դիմենք, անկախ դրանից ՀԱՊԿ-ը անդամ ենք թե ոչ։ Հիմա Ադրբեջանն էլ ոնց որ թե ՀԱՊԿ-ի դիտորդա ոնց որ, հա, ցանկացել որպեսի դառնա։ Թող դառնա։ Դա մեզ պետք է չխանգարի։ Ընդհակառակը կարող է այդ հարթակը ավելի վերահսկելի դարձնի նրանց գործողությունները, չնայած դա այդպես չի լինելու։ Բայց ամեն դեպքում օրակարգում չկա ՀԱՊԿ-ից դուրս գալու հարց։ Մենք ՀԱՊԿ-ի հետ կապված մեր տեսակետները, դժգոհությունները հրապարակային հայտնել եք, ավելի ձեզ ասեմ։ Հիմա վաղը վաղը առաջարկում եմ ձեզ նաև հնարավորություն ունեք լսելու պաշտպանության հանձնաժողովի նախագահի տեղակալի ելույթը ՀԱՊԿ-ի անվտանգության հանձնաժողովների կոորդինացիոն խորհրդաժողովի ժամանակ, Արմեն Խաչատրյան ելույթը լսեք, մենք միասին պատրաստել ենք այդ ելույթը եւ նոյեմբերի 2-ին նախատեսված է նաեւ իմ ելույթը Երևանում։ Այնպես որ ՀԱՊԿ-ը թողենք հանգիստ, ՀԱՊԿ-ը կա այնքան, ինչքան ես online կմասնակցեմ ոչ թե կոորդինացիոն խորհրդաժողովին, կոորդինացիոն խորհրդաժողովին պարոն Խաչատրյան ելույթ կունենա, իսկ մեր օրենսդրական, հա, խնդիրների հետ կապված քննարկումներին ես կմասնակցեմ հաջորդ օրը online։ Եվ վերջում բան Քոչարյանն, Ամերիկայից ազդեցիկ պատվիրակություններ են գալիս, ոչ այս էլ ներկայացուցիչների պալատի խոսնակի գլխավորությամբ էին եկել, երեք էլ կոնգրեսականներ եկան։ Ի վերջո հիմա Երևանի եւ Վաշինգտոնի համագործակցությունը ինչպես է լինելու ռազմական ոլորտում, որովհետեւ իրենք ասում են, մենք ուզում ենք լսել, թե Հայաստանը մեզանից ինչ է ակնկալում, ո՞նց է լինելու այդ համագործակցությունը։ Մենք նաեւ հաշվի առնելով, որ տվյալ պահին նաեւ ՀԱՊԿ անդամ ենք եւ ունենք պարտավորություններ, բայց մենք անկաշկանդ ենք մեր երկրի անվտանգությունը բավարար հիմքերի բերելու առումով, եւ երբ որ ես ձեզ հարցազրույցի սկզբում ասում եմ, հնարավոր եւ բոլոր անհնար միջոցներով պետք է մեր խնդիրների լուծմանը հասնենք, դա նշանակում է, որ մենք ունենք նաեւ երկխոսություն այլ երկրների քաղաքական մարմինների հետ, վերջին հաշվով գաղտնիք չի, որ սեպտեմբերի 13-ի ռազմական սանձազերծած գործողությունների արդյունքում գերեվարվածների 17-ին վերադարձվել է նաև Միացյալ Նահանգների ակտիվ մասնակցությամբ և զսվել է նաև նրանց գործողությունների հետագա շարունակությունը առաջին հերթին մեր զինված ուժերի ակտիվ գործողությունների շնորհիվ և միջազգային հարթակներում նաև միջազգային նաև Միացյալ Նահանգների ակտիվ մասնակցության շնորհիվ։ Եվ չեմ ուզում նշեմացնել մյուսներին, բոլորը այս հարթում միակարծիք էին, որ պետք է սանձազերծված գործողությունները կանգնի և ավելին պետք է հետ գնան ելման դիրքեր։ Հիմա այս քննարկումների ընթացքում նաև երեք, դրանից առաջ եղավ կոնգրեսի ղեկավարի այց Հայաստան, և դա շատ կարևոր էր, և նաև եղավ պաշտպանության նախարարի այց Միացյալ Նահանգներ, Ֆրանսիա, այսօր Հնդկաստան, և նաև գնում է ակտիվ բանակաշինության պրոցեսը, փուլը, ինչքան է դա դժվար լինի, նաև բանակաշինության զենքերի ձեռբերման։ Բնականաբար դրա մեջ առանց սպառազինության խնդիրների, նաև կրթության խնդիրների, օրինակ երեք, մեր քննարկման ժամանակ ես խնդրել էի, որպեսզի Միացյալ Նահանգներում այնուամենայնիվ մեր սպայակազմի կրթության խնդիրները ավելի ծավալուն լինի, խաղապահ բրիգադի ձևորման ժամանակ Միացյալ Նահանգները մեզ տվել էր այդ հնարավորությունը սպայակազմին նաև Միացյալ Նահանգներում կրթելու, և այսօր էլ բանակի մեջ մենք ունենք շատ որակյալ այսօր գնդապետներ, որոնք նաև պատերազմ են անցել, և այդ որակյալ մոտեցումներով այսօր իրենք բանակում կատարում են շատ մեծ խնդիրներ։ Օրինակ, Արմավիրի մեր ուսումնական բրիգադը, դուք կտեսնեք այնտեղ լրիվ այլ մոտեցում, որտեղ հրամանատարը այլ դպրոցով անցած և շատ որակյալ արդեն ուսուցման պրոցեսը իրականացնում, իսկ այդ կրթված վաղվա բանակի սերժանտները, դրանք լրիվ նոր որակ են տալելու այն
մեր զորամասերում, որոնք վաղը պետքա որակյալ պաշտպանություն կազմակերպեն մեր սահմաններում եւ մեր երկրի համար։ Եվ այդպես պետքա բարվենք յուրաքանչյուր խնդրի լուծման ժամանակ, ինտելեկտուալ կարողությունների բարելավում, սպառազինության բարելավում եւ մեր երկրի յուրաքանչյուր քաղաքացու նվիրված մասնակցությունը երկրի պաշտպանության խնդիրներին։ Բան Քոչարյան, մենք Ամերիկայի հետ բանակցում ենք զենքեր ձեռք բերելու համար, թե ոչ։ Մենք հիմա խոսում ենք մեր երկրի անվտանգության վերաբերյալ բոլոր հարցակներում, թե որտեղ ինչ կոնկրետություն կլինի։ Լսեք, դուք հիմա այնպեսի հարց եք տալի, մենք խոսում ենք բոլոր անվտանգային խնդիրների շուրջ։ Բնականաբար նաև զենքերի ձեռբերման մասին ենք ամենը։ Մենք զենք ման են գալի ամենտեղ, որտեղ հնարավոր է, բայց այդ զենքերը հենց այնպես չի։ Զենքերը այդպես մենք ցանկացանք, խոսեցինք ու զենքերը եկավ Վաշինգտոնից։ Ինչ ազդակներ կան այդ Վաշինգտոնից մենք ցանկանում ենք որպեսի ավելացնի մեր քրթական հնարավորությունները զինված ուժերում։